էրեկվանից ֆիքսում ենք, թե հավաքի մասնակիցների մեջ որոնք են մարդիկ, ում վարկագիծը տարբերվում է հավաքի մասնակիցների վարկագիծից։ Այդ մարդիկ շատ չեն, ու նկարում ենք, դեմքերն ենք նկարում, տեղաշարժն ենք նկարում, ահագին ունենք նկարվածքներ։ Ուղղակի երբ այսօր առավոտ ժամը 8:30 սահման մեջ Հանրապետության հրապարակից շարժվեցին դեպի կառավարական երրորդ տուն, հավաքի մասնակիցները մի քանի 100 կան։ Ես իրենց ավելի հեռուից գալիս եմ, իմ և հավաքի մասնակիցների մեջտեղի հատվածում լինում են սովորական այդ կասկածելի կերպարները, իրենց հագուստն է ակնհայտ տարբեր և իրենց նմանների նման, այսինքն հիմնականում կեպի են դնում, ակնոցա շատ ապակիներով, ինչ-որ հարմար սենց վերխ են ունենում, ու իրենք այդ հագուստով ուտեց են տարբերվում, երկրորդը իրենք միշտ հավաքի մասնակիցների ոչինչ հեռավորության վրա են լինում, ու ինչ-որ անընդհատ հեռախոսով խոսում են իրենք, անընդհատ։ Հիմա դա դիտարկես, որ օպեր լիազորդ, կարող դիտարկես ազգային ամտակության աշխատ, կարող դիտարկես սադրին, կարող դիտարկես հարմարական ասկման։ Հիմա այս մարդիկ, այսօր մի 5-6 հոգու, 10 հոգու նկարել են, դրանից երկուսը սրանք են, երբ որ իրանք նկատեցին, որ ես ես նկարում եմ, իրանք աշխատեցին հեռու գնալ, մի քիչ իմ տեսականչից խոր էին, ու այդ ընթացքում պտտվում անթատ նայում էին, հետո արդեն կառավարական երրորդ տան մուտքից մի 10 մետր, 30 մետր դեպի Հանրապետության փողոց, կանգնած ու լրագրողը չկա իմ մոտ, ու ես երկուսը հայտնվում եմ իմ կողքը, սրանցից մեկը այդ կապույտը ում դեմքը բարձ ավելի բարձր է, ասում է թե ինչ ես նկարում, սկսում է հարվածել, սկսում է հարվածել, հետո մի հետ ընկերը սև հագուստով և շեք մազելով, նայա միանում, դե ոտքով ձերքով առարկա չի եղել ամենին դեպս, առարկայով չեն հարված, հետո գնում են, փորձում են իրանք առաք հեռանալ, այսինքն երկուսով միաժամանակ երկուսով խփում են, այո, հետո գնում են դեպի բանի կողմ, այդ դժդեի արձանի կողմով, որ փախնեն, ես ուզում գնամ նկարեմ, էլի սենց ծեծվելուց հետո, հա, ու այդ ժամանակ այդ մի հոգի սև հագուստովը հետ է լինում, դժդեի արձանի մոտ փորձում է էլի ինձ հարված, այդ ժամանակ ինձ ասում, որ մենք միասին են գնում ենք գետնին, տխոտի մոտ է մեջը, ու ես այդ ամբողջ ուտում գորում եմ, ես դերակրող եմ, դերակրող եմ, դերակրող եմ, միջև նժդեի արձան հաստել է, ոստիկանական, այլ մետ գազել է կանած երկուզային, մեջը ոստիկանական, չեն միջև, չեն, ոչ մի բան չեն են, կալիս հասում ենք նժդեի արձանով ավարդվում գնում ենք դեպի բան, իրան գնում են դեպի մելիկ ադապյան ֆինանսների նախարարությունը տանկումը, ու ես մի հատ հրեշտակնիկ մարտակերմիս մայորի եմ մոտենում, ձերքը բռնում եմ, ասում եմ, ես մի խոսով պատմում եմ, ես կարեմ մի երկու պատմում։ Ինչ ասում։ Ասում եմ լրագրող եմ, ասում հա գիտեմ լրագրող, ես ու ձերքով հրում եմ, ու ինքը գնում է իրա գործերը, դե ներկուս պատմում գնում եմ, հետո պատմում գնում են, երկու շտապոխնություն են պարջում, ես կնարկում եմ գործ ընկերների, ասում եմ չիշտ գրի շտապոխնություն, կան չես եվ մի երեքի հետ է, երեքի պետականթատրոնի կողմով գալիս են, հես հավակ գնաց են աշտանդրության մեկենան, որ եկասնության բրնության պրոցեսը, եթե ես այդուսվածություն ու չէ լիներ, ով էլ իմանալու, դե արի համոզի ծուսարներն են։ Ծուսարները այդտեղ շատ խառն էր էլի, մի մասը դուրն էր փակել, մի մասը գնում էր կգնեի հետևը, շենքի հետևը, իսկ հաուս։ Իսկ հիմա դուք ես նորմալ ես իսկում ասում։ Հա նորմալ եմ ուսում, հոգիս փառավորվել է լրագրողների գերների արձականքից։ Ես լավ ուսում, հիմա կգնամ, հետո կարիս կգնամ սադրիշներին ու